Հուսիկ Վարդապետ Մովսիսյան, Միաբան Մայր Աթորո Սրբո Էջմիածնի, Հայաստանյայց Առաքելական Սուրբ Եկեղեցվո Պատմություն։ Դանիելի ընտրությունը, Դավթի օծումը և յուր կուսակից կպորսո պատիակ Չամրշճյանի միջոցով հրովարտակ ստանալը, Չամրշճյանի անկումը, Գրիգոր Խամսեցու պատիարքությունը, Սուլթանից հանուն Դանիելի կաթողիկոսության հրովարտակը և օծումը Բագրևանդու Սուրբ Հովհանի վանքում, Հովհանես Չամրշճյանի կրկին պատիարքանալովը, Դավթի վստահությունը և Դանիելին նրան հետ Սուրբ Էջմիածին բերելով տանջելը, Ցիցիանովի բանակցությունները Երևանա խանի հետ և արշավանքը Երևանի վրա, Դանիելի խոշտանգանքը Աքսորը, վերադարձը և Սյունհոդոսի հաստատելը, Դավթի խոշտանգանքը, Ցիցիանովի արշավանքը Երևանա վրա և Դանիելի մահը, Տաճկահայոց թշվարդրությունը, Երուսաղեմա Սուրբ Հարության տաճարի այրվելը, հունած ձգտումը վերանորոգելով յուրացնել և Հովհանես պատիարքի ջանքը հայոց և հայ կաթոլիկած մասնակցությամբ վերահաստատել հայոց իրավունքը, հայ կաթոլիկած միության խնդիրը և անհաջող հետևանքը, Էջմիածնեցիք հրավիրակների գրերով, Հովսեփի մահը և այնտեղ պատահած անցքերը իմանալուց հետո, անմիջապես 1801 թվականի մարտի 16-ին միաբանական ժողովով նորից ընտրեցին Դանիելին և Դավիթ Էնեգեցու առաջարկությամբ Երևանա հայ մեծամեծների հավանությունը և խանի հաճությունը առնելուց հետո մարտի 20-ին Պարավյան Հովհանես եպիսկոպոսին և Դանիելի ջերմ կուսակից աշտարակեցի ներսես Վարդապետին հրավիրակ ուղարկեցին։ Հրավիրակները Եվդոկիա դեռ չէին հասել, Թիֆլիսի մեծամեծները Հովսեփի ձեռնասուն Գրիգոր Վարդապետի դրդմամբ խնդրեցին Երևանա խանին, որ Դավթին կաթողիկոսացնե, իսկ ինքը Դավիթ յուր եղբոր Աներ Աբրահամ Աղամալյանի միջոցով արդեն գրավել էր Երևանա մեծամեծներին։ Սուրբ Էջմիածնի վանականները տեսնելով Դավթի ձգտումը իջման տաճարում ուխտեցին բացի Դանիելից ուրիշ ոչ ոքի չճանաչել կաթողիկոս։ Եվ այս որոշումը հայտնելով Երևանա խանին, նրա հաճությամբ Դանիելի գալուստը շտապեսնելու համար նոր հրավիրակներ ևս ուղարկեցին։ Ինքն Դավիթ եպիսկոպոս ևս հրավիրակների ձեռքով մի թուղթ ուղարկեց Դանիելին, խնդրելով շտապել գալ Սուրբ Էջմիածին։ Նոր հրավիրակները հասնելով Կարին և տեսնելով, որ Դանիել Կարին դեռ չէ հասել, ճեպնթած թղթատարի միջոցով հայտնեցին նրան Սուրբ Էջմիածնի դրությունը և խնդրեցին առանց հապաղելու շտապել դեպի Էջմիածին։ Դանիել Եվդոկիայում ապրիլի 7-ին հանդիսավոր կերպով հրավերքը ընդունելով 11-ին դեպի Սուրբ Էջմիածին էր ուղևորվել, բայց արաբկեցված հյուրասիրությունը վայելելիս, երբ ապրիլի 28-ին երկրորդ հրավիրակների գրությունն էր ստանում, Փութաջանն Դավիթ հենց նույն օրը Էջմիածնում կաթողիկոսական օծումն էր ընդունում։ Դանիել մայիսի 14-ին հասնելով Բայազեդ և լսելով Դավթի օծման համբավը, յուր ձեռնասուն Մանվել Վարդապետին ուղարկեց պոլիս, տեղույն ազգայնոցը գործի եղելությունը հայտնելու համար։ Շուտով պոլիս ուղարկեց նաև աշտարակեցի ներսես Վարդապետին։ Դանիելի պատվիրակները ոչինչ չկարողացան անել, որովհետև Դավիթ ևս մարդ ուղարկած լինելով պոլիս յուր համախոհ Չամաշճյան Հովհանես պատիարքի միջոցով ստացավ յուր կաթողիկոսական հրովարտակը։
Մանվել եւ Ներսես վարդապետները ամեն ջանք գործ դնելով Հովհանես պատրիարքին պաշտոնանք արին եւ նրա տեղ իրենց վարժապետ Խամսեցի Գրիգոր եպիսկոպոսին պատրիարք հաստատել տալով նրա ձեռքով էլ շուտով ստացան Դանիելի կաթողիկոսության հրովարտակը։ Դանիել առաջինը, որ Դավթի երկյուղից խույս էր տալիս Կարին, այդտեղ ստացավ Ներսես վարդապետի ձեռքով յուր հաստատության հրովարտակը։ Եվ վերադառնալով Բագրևանդի Սուրբ Հովհանի Ուշքիլիսե կոչված վանքը, Էջմիածնեցվոց տաճկաստանյաց և ռուսաստանյաց հաճությամբ ու հավանությամբ 1802 թվականի մայիսի 25-ին Աղթամարա կաթողիկոսի, 15 եպիսկոպոսների, 18 վարդապետների և բազմաթիվ քահանաների ու ժողովրդյան ներկայությամբ ժողով կազմելով Դավիթ ինքնակոչ կաթողիկոսին և նրանց նզովելուց հետո Սուրբ Օծումը ընդունեց, Սուրբ Միրոն օրհնեց և շրջաբերական կոնդակներով յուր Օծումը հայտնելով օրհնած Միրոնն էլ բաժանեց եկեղեցիներին, որոնք սկսեցին Դանիելի անունը հիշատակել։ Դավիթ նույնպես նզովեց Դանիելին ու նրա կուսակիցներին և յուր մարդկանց ձեռքով 1802 թվականի հոկտեմբերի 11-ին Խամսեցի Գրիգոր պատրիարքին Քաղկեդոն աքսորել տալով վերստին յուր համախոհ Հովհանես եպիսկոպոսին պատրիարք հաստատել տվեց, որ անմիջապես հրամայեց Դավթի անունը հիշատակել եկեղեցիներում։ Դավիթ այնուհետև բոլորովին վստահ սկսեց տանջել Դանիելի կուսակից Էջմիածնեցվոց, որոնցից Հովհանես Գեղարդակիրն ազատվելու առիթ գտնելով փախել էր Թիֆլիս և ռուսաստանյաց առաջնորդ Եփրեմ եպիսկոպոսի հետ աշխատելով Լազարյանց միջնորդությամբ հաջողել էր 1802 թվականի մայիսի 19-ին ստանալ ռուսաց արքունիքից Դանիելի կաթողիկոսության համար հրովարտակ։ Ռուսաց արքունիքը հանուն յուր և Պետերբուրգի մետրոպոլիտի ուղյալ Դավթի բռնությանց նշավակ Էջմիածնեցվոց բողոքին անսալով, առաջարկեց Երևանա խանին պաշտպանել Սուրբ Էջմիածնի միաբանությանը և Դանիել կաթողիկոսին, սակայն մինչև Դանիել և Էջմիածնեցիկ այս պաշտպանությունը կվայել էին, Դավիթ յուր կուսակից Պոլսո ռուսաց դեսպան Թամարովի, նրա թարգման Գրիգոր Աղայեկյանի և Հովհանես պատրիարքի միջոցով Դանիելին և նրա կուսակիցներին Սուլթանի հրովարտակով Սուրբ Էջմիածին բերելով 32 օր չարաչար տանջանքներով բանտարկեց։ Վրաստանի կուսակալ իշխան Պավել Ցիցիանով ռուսաց արքունիած բարեհաճ կամքը և մտադյուր պաշտպանությունը դեպի Դանիել և Էջմիածնեցիկ իգլու հանելու համար դեսպաններ ուղարկեց Երևանա խանին, բայց դեսպանությունը ոչինչ արդյունք չունեցավ, որովհետև խանը ռուսաց ցանկությունը կատարելու համար առաջարկեց նրանց, որ նրանք ևս ախալցխայի փախստական և իրեն ապավինած Շերիֆ Փաշային նրա նախկին տեղը վերահաստատելու համար հոգան։ Խանի ստիպմամբ Դանիել ևս պարտավորվեց իբրև ռուսաց բարեկամ այս մասին միջնորդության թուղթ գրել Ցիցիանովին։ Դանիելի այս միջնորդության թուղթը Խամսեցի Գրիգոր եպիսկոպոսը և Ներսես վարդապետը Թիֆլիս հասցնելով փոխանակ իրենց հանձն եղած գործի համար հոգալու Թիֆլիսի առաջնորդ Հովհանես Գեղարդակիրի ձեռքով մի խնդիր ներկայացրին Ցիցիանովին, նկարագրելով հայերի թշվառությունները, Սուրբ Էջմիածնի և Էջմիածնեցվոց խեղճությունը և Դանիել կաթողիկոսի ու նրանց կրած անտանելի տառապանքները։ Ցիցիանով Դանիելին հայրապետական աթոռը բարձրացնելու համար երկրորդ անգամ դեսպաններ ուղարկեց, որ ոչինչ արդյունք չունեցավ, որովհետև Երևանա խանը, տեսնելով, որ եկածները պաշտոնազուրկ փաշայի համար ոչինչ հուշ չեն տալիս, բացեի բաց մերժեց նրանց առաջարկությունը։
Ցիցիանով յուր դեպի Արարատյան գավառները արշավանքին, Դանիելին զինու զորությամբ հայրապետական աթոռի վրա բարձրացնելու կերպարանք տալով, արշավեց Գանձակի վրա այն մտադրությամբ, որ Շամշադնից անցնի դեպի Երևան։ Զորքի մեջ էին Գեղարդակիրը ու Ներսես վարդապետը։ Մինչ ռուսները պատերազմի պատրաստությամբ էին զբաղված, Դավիթը 1803 թվականի մայիսի 25-ին հոգեգալեստյան կիրակի օրը Դանիելի մորուքը ածելել տվեց ասելով. «Դե ռուսներին կանչի, որ գան քեզ օգնեն»։ Այս դեպքը այնպիսի ծանր տպավորություն ունեցավ թե Դավթյանց և թե Դանիելյանց վրա, որ Դավիթը հայտնի տեսնելով միաբանության ընդհանուր տհաճությունն ու անբավականությունը, ստիպվեց փալախայել տալու մտադրությունից էլ ետ կենալ։ Այս դեպքը առհասարակ շատ վատ տպավորություն գործեց ամենի վրա, և Դավիթ ունեցած համարումն էլ կորցրեց։ Ներսես, Խամսեցին և Գեղարդակիրը աշխարի ամենայն կողմերը նամակներ ուղարկելով Սուրբ Էջմիածնում ամենահասարակ դեպքեր անգամ խոշորացնելով հայտնում էին և ոչ մի առիթ չէին բաց թողնում Ցիցիանովի ուշադրությունը հայերի և Սուրբ Էջմիածնի վրա դարձնելու։ Հայերի և Սուրբ Էջմիածնի անտանելի դրությունը ցույց տալու համար Բայազետից ստացած նամակի պատճենը ներկայացրին Ցիցիանովին, որով հայտնվում էին, թե Բայազետում եղած էջմիածնական գույքերին վտանգ է սպառնում, իսկ այս գույքերը աղա Մահմատ խանի ժամանակ Ղուկաս կաթողիկոսն էր ուղարկել Բայազետ։ Ցիցիանով 1803 թվականին դեկտեմբերի վերջի օրերում Գանձակն առնելուց և տեղվույն թշվար հայերին Գեղարդակիր Հովհանես եպիսկոպոսի և աշտարակեցի Ներսես վարդապետի խնամակալությանը հանձնելուց հետո վերադարձավ Կովկասյան ցեղերի խլրտումները զսպելու և պատրաստվելու Պարսից դեմ, իսկ Պարսից Ֆաթալի շահը Երևանը ռուսաց հարձակման դեմ պաշտպանելու համար յուր թագաժառանգ Աբաս Միրզա Որդու զորավարությամբ 20,000 զորք կենտրոնացրեց Սուրբ Էջմիածնում։ Ցիցիանով 1804 թվականի հունիսի 19-ին ժամանելով Սուրբ Էջմիածին և 20-ին ճակատելով Պարսից այս բանակի դեմ, հաղթանակեց և դիմեց Երևանա վրա Քանաքերի մոտ բանակելով։ Երբ Պարսից զորքը ևս թողեց Սուրբ Էջմիածինը և շտապեց կենտրոնանալ Երևանա մեջ, էջմիածնեցիք իսկույն իմաց տվեցին Ցիցիանովին և ռուսաց մի գունդ զորք առանց վնասի մտավ Էջմիածին։ 1804 թվականի հունիսի 30-ին սկսվեց Երևանա պաշարումը։ Խանը Դանիելի միջոցով զինադադար էր խնդրում, իսկ Ցիցիանով պահանջում էր կաթողիկոսական խռովությունները վերջացնելու համար Դանիելին հաստատել կաթողիկոսական աթոռի վրա, իսկ Դավթին հանձնել իրեն։ Հանուն կայսրի խոստանալով Ռուսաստանում ապահով պահել նրան պատշաճավոր ռոճիկով։ Բանակցությունը և պաշարումը տևեց մինչև սեպտեմբեր։ Այդ ժամանակ արդեն սպառած լինելով ռուսաց բանակի պաշարը և Սուրբ Էջմիածնի ձրիաբար տարած մոտ 150 չետվերտին քանակությամբ ծորենը, Ցիցիանով պաշարում է վերցրեց և մեծամեծ կորուստներ կրելով հետ դարձավ Սուրբ Էջմիածին։ Ցիցիանով Սուրբ Էջմիածնի գույքը պարսիկների կամայականության զոհ չթողնելու համար 11 հակերի մեջ զետեղեց և Գեղարդակրի ու հյուր կնքելով ուղարկեց Թիֆլիս։ Ցիցիանովին հետևեցին Սուրբ Էջմիածնում մնացած Դանիելի կուսակիցների շատերը։ Ցիցիանովից հետո 1805 թվականի մայիսի 5-ին գեներալ Նեսվիտայևը մի գնդով Գեղարդակրի հետ Սուրբ Էջմիածին եկավ և էջմիածնական մնացյալ գույքերն էլ առանց հաշվի Դավթի գույքերի հետ տարավ Թիֆլիս։ Էջմիածնեցիք առհասարակ գոհ չէին, որ Սուրբ Էջմիածնի իրեղենները դուրս տարվեցին և Դավիթ միջև անգամ չբողոքեց թագավոր կայսրին։ Էջմիածնեցիք իրավունք ունեին գոհ չլինելու, որովհետև
տարված իրեղեների շատ սակավ մասը հետո Սուրբ Էջմիածին դարձավ։ Ռուսաց այս արշավանքներից հետո, երբ Ֆաթալի շահը եկավ Սուրբ Էջմիածին, Դավիթը Դանիելին ռուսաց լրտես ներկայացնելով հավատացրեց շահին, որ ռուսների արշավանքը հենց Դանիելի խեղճ կերպարանքը և ածելվելուց հետո հազիվ մատնաչափ երկարած մորունքը զարմացավ, որ ռուսները այնպիսի գծուծ մարդուն նշանակություն են տալիս։ Նա Դանիելին հանձնելով Մարաղայի խանին ասաց. «Քեզ է հանձնված այդ կապյալը, քեզանից էլ կպահանջվի»։ Եվ շատ հավանելով Դավթի վայելուջ և փառացի դեմքին ու կերպարանքին, նրան հաստատեց կաթողիկոս։ Մարաղայի խանը սկզբում խստությամբ էր վարվում Դանիելի հետ, բայց երբ որ համոզվեց, թե կապյալը մի աղոթասեր ճգնազգյաց և երկյուղած մարդ է, բանտից հանեց և իր տանը արձակ պահում էր։ Իսկ մի անգամ Դանիել խանի հիվանդ որդու վրա աղոթելուց հետո հիվանդը առողջացավ, սկսեց խանը ավելի ևս քաղցության վարվել նրա հետ։ Դանիել մի անգամ Մարաղայից 1805 թվական սեպտեմբերի 13-ին թուղթ գրեց Սուրբ Էջմիածնից տարագիր յուր կուսակից միաբաններին, որով հորդորում էր բարեկարգության համար եպիսկոպոսների մի ժողով կազմել այնպիսի իրավունքով, որ ոչ կաթողիկոսը առանց եպիսկոպոսների խորհրդի և ոչ եպիսկոպոսների խորհուրդ առանց կաթողիկոսի հաճության եզական կամքով կարողանան տնօրինել եկեղեցական, Սուրբ Աթոռին և հասարակության վերաբերյալ գործերը։ Ժողովը կազմակերպելու գործը յուր կողմից բարվոք էր համարում հանձնել Ռուսաստանի երբեմն կպոլսո պատրիարք Խամսեցի Գրիգոր և Բարսեղ ու դեղարթակիր Հովհաննես արքեպիսկոպոսներին, խորհուրդ տալով, որ դրանք միասին հավաքվեն և արժանավոր անձինքներից սյունհոդոս կազմելով տնորինեն ամեն բան, և միջև անգամ կաթողիկոսի դեմ վճիռ կայացնեն ի հարկավոր դեպս։ Եվ այս մասին առանձնապես գրում է թե Եփրեմ եպիսկոպոսին և թե Պետերբուրգում կաթողիկոսական հավատարմատար վեքիլ Լազարյան Մինաս աղային։ Մարաղայի խանը, երբ պաշտոնով Երևան եկավ, խռովությունը դադարեցնելու համար հրատարակեց, թե Դանիելը մեռել է։ Եվ արդարև այս լուրը բավական հանգստացրեց հուզյալ մտքերը, սակայն ինքն խանը Երևանի օդը չտանելու համար դարձյալ Մարաղա փոխադրվելիս ճանապարհին հանդիպելով իրեն հաջորդ նշանակված Հյուսեին խան Սարդար գլխավոր մարսպան և Հասան խան Ղաջար եղբարձ, խորհուրդ տվեց նրանց, որ Դանիելին հաստատել տան կաթողիկոս։ Եվ այսպես էլ եղավ։ Հյուսեին խան Սարդարի միջնորդությանը անցալով շահը Դանիելի ազատության և կաթողիկոսության հրովարտակը ուղարկեց Մարաղու խանին, որ մեծ պատվով ճանապարհ դրեց Դանիելին դեպի Երևան և Սուրբ Էջմիածին։ Դանիելը 1807 թվականի մայիսի 14-ին 500 զինվորների ուղեկցությամբ շքեղ հանդեսով մտավ Երևան և ուղղակի Բերթը խանի ապարանքը գնաց։ Դավիթ, որ Երևանա անապատի կաթողիկոսական ապարանքում էր, հրավիրվեց խանից և կաթողիկոսական հանդերձանքով գնաց նրա մոտ, բայց երբ կաթողիկոսին հատկացյալ բարձի վրա Դանիելին տեսավ, վշտացած վերադարձավ ասելով. «Այստեղ ինձ տեղ չկա, որովհետև տեղը, որ իմն էր, ուրիշն է բռնել»։ Խանը հիանալով հանդերձ Դավթի այս վեհանձն վարմանց վրա, կաթողիկոսական հանդերձանքը խլեց նրանից և հանձնեց Դանիելին իբրև կաթողիկոս։ Խանի մոտից, երբ անապատի ապարանքը վերադարձան, Դավիթը Դանիելին ներկայացրեց կաթողիկոսարանի բանալին ասելով. «Ար կաթողիկոս եղբայր, եթե ես սրանից մի բան շահվեցի, դու կշահվես»։
Նույն մայիսի 20-ին Դանիելն էլ Դավիթն էլ վերադարձան Սուրբ Էշմիածնին։ Էշմիածնեցիք միջև Սուրբ Խրիպսիմեայի վանքը ընդառաջ դուրս եկան և անսահման ուրախությամբ շնորհավորեցին Դանիելի գալուստը։ Եվ Դանիել աչը համբուրելուց հետո ակնածությամբ մոտեցան Դավթի աչը ևս համբուրելու, մերժեց նա ասելով. «Այսուհետև գնացեք, գնացեք, ձեր սրտովը եղավ»։ Դանիել կաթողիկոսական աթոռի վրա հաստատվելուց հետո շուտով Վրաստանում գտնված Սուրբ Էջմիածնի վանականներին գրեց, որ վերադառնան Սուրբ Էջմիածին։ Միևնույն ժամանակ հայտնեց, որ որոնք չեն վերադառնա, զրկված պետք է համարվեն վանականության իրավունքից։ Թիֆլիսի առաջնորդ գեղարդակիր Հովհանես արքեպիսկոպոսին, որ կաթողիկոսի տեղակալի տիտղոս էր կրում և բավական հանդգնություն էր ստացել, Լազարյան Մինաս աղայի խորհրդով կանչեց Սուրբ Էջմիածին և տեղակալի տիտղոսը հատկացրեց Ռուսաստանի Եփրեմ արքեպիսկոպոսին, իսկ Թիֆլիսի առաջնորդությունը հանձնեց Խամսեցի Գրիգոր եպիսկոպոսին։ Դանիելի կուսակիցները շուտով հավաքվեցին Սուրբ Էջմիածին 1808 թվականի մարտի 8-ին։ Հասավ նաև Ներսես վարդապետը և շուտով եպիսկոպոսացավ։ Ներսեսի դրդմամբ Դանիել շուտով իրագործեց այն խորհուրդը, որ Մարաղայից առաջարկել էր Սյունհոդ կամ եպիսկոպոսների խորհուրդ կազմելու աղագավ։ Ուստի հաստատեց այդ ժողովը Սուրբ ժողովի խորհրդարան կոչմամբ։ Դանիել Սուրբ ժողովի խորհրդարանը կամ Սյունոդոսը հանդիսավոր կերպով բացեց 1808 թվականի հունիսի 23-ին, նախապես և ինքն երդվելով հպատակել, Սյունոդոսի անդամների թիվը 9 էր, որոնցից 7-ն եպիսկոպոս են, իր 2-ը վարդապետ։ Սյունոդոսի հաստատության և Ռուսաստանի հայոց կոնսիստորի այդ խորհրդարանին ենթարկվելու համար Դանիել 1808 թվականի օգոստոսի 11-ին դիմելով ռուսաց արքունիքին ստացավ բարձրագույն հաճույքը։ Տաշկաստանցիք բոլորովին չընդունեցին Սյունոդոսի իրավասությունները, որ գոյություն ուներ ըստ ձևի, որովհետև Ներսեսը օգուտ քաղելով Դանիելի հողդողդ բնավորությունից, թուլությունից և դեպի ինքը ունեցած անսահման հավատարմությունից սկսել էր հանուն Սյունոդոսին ճնշում գործադրել բոլորի վրա ևս, և այս իսկ պատճառով համարյա մեծագույն մասը, եթե միաբանության և թե խորհրդարանի անդամների, դժգոհ էին։ Դանիելը երկար ժամանակ չվարեց կաթողիկոսական իշխանությունը, շուտով հիվանդացավ և այս պատճառով էլ մի ցավալի դեպք պատահեց Սուրբ Էջմիածնում։ Հիվանդ կաթողիկոսին դարմանելու համար շատ կոպիտ կերպով կահնկեց Դավթից պահանջեցին բժշկարանը։ Նա զայրանալով պահանջողի անտաշ վարմունքի համար մի քանի անտեղի խոսքերով զլացավ կատարել պահանջը։ Ներսես եպիսկոպոսը, որ առիթ էր փնտրում Դավթից վրեժխնդիր լինելու, գրգռեց մյուս միաբաններին էլ և գանակոծել տալով Դավթին, վեհարանի գավթում մորուքը ածիլեց ու բավական տանջելուց հետո բանտարկեց։ Երևանա խանը և լսեց այս կամեցավ հանցավորներին պատժել, բայց Ներսեսի և այլոց խնդրանքով Դանիել պատասխանեց, թե ինքն է այսպես հրամայել։ Դավիթ խանի հրամանավ բանտից ազատվեց և Սուրբ Էջմիածնից սահմանյալ քանակությամբ ապրուստի նյութեր ու դրամ ստանալու պայմանով հեռացավ Սուրբ Էջմիածնից և Երևանում յուր եղբոր տանն էր բնակվում։ 1807 թվականին ռուս-պարսկական պատերազմի ժամանակ Երևանա խանը Դավթին և Դանիելին պահեց Երևանա բերդում, ուր և Դանիելը վախճանվեց նույն թվի հոկտեմբերի 9-ին և Սուրբ Էջմիածին բերվելով թաղվեց Զանգակատան հարավային կողմը։ Սուրբ Էջմիածնի հայրապետական աթոռը Դանիելի և Դավթի փառասիրական ջանքերին նշավակ ներքին խրովությամբ հուզվում էր և հուզում ազգին։ Տաճկահայերը ևս նույն թշվառ դրության էին ենթարկված, որովհետև Զաքարիա Պատիարքի օրով Պոլսում օծված Սսի կաթողիկոս
Թորոսին 1801 թվական Խոզան օղլի կոչված Կիլիկիայի այլազգի իշխանը սրախողող սպանեց և անդամ հոշոտելով Սսի պարսպից դուրս գետի կամրջի վրա նետեց։ Թորոսին հաջորդեց նրա եղբոր որդի Կիրակոս Առաքինի և Սրբակրոն 24 ամյա արքեպիսկոպոսը, որ կաթողիկոսանալուց հետո 1802 թվական Երուսաղեմա հայոց պատիրակ Թեոդորոս III-ի օրով գնաց Երուսաղեմ ուխտ, կաթողիկոսավայել ընդունելություն գտավ և վերադառնալով յուր աթոռը սկսեց կառավարել յուր կաթողիկոսական թեմը, մխիթարելով յուր խնամոց հանձնված ժողովրդին անդորության և հանգստության համար։ Ժողովուրդը ամենայն տեղ ցավալի վիճակի մեջ էր, բացի ենիչերի կոչված անկանոն զորքերի ասպատակությունից և բռնի հափշտակությունից, տաճկած արքունիկը 1807 թվական իբր դաշնակից Նապոլեոն առաջինի հակառակորդ տերությանց դեմ, Պոլիսը ամրացնում էր յուր հպատակներին, ընդորս և հայերին, Հովհանես պատրիարքի հետ ձրի իբրև մշակ աշխատեցնելով։ 1808 թվական այրվեցին Երուսաղեմի Սուրբ Հարության տաճարը և եկեղեցական Սուրբ Սպասներն ու ազգեստները։ Հույները Սուրբ Հարության տաճարը 1810 թվական մենակ վերանորոգելով կանմենում էին յուրացնել, բայց Պոլսո Հովհանես պատրիարքը հայոց և կաթոլիկ հայոց հետ աշխատելով առաջքը առավ հունաց այդ դիտման և Երուսաղեմում գտնված սրբությանց վրա հայոց ունեցած իրավունքները 1812 թվական նոր հրովարտակներով հաստատեց ատլի կոչված Սուլթան Մահմուդ ձեռով։ Հռոմեական հայերի մասնակցությունը Երուսաղեմի խնդրին 1810 թվական պատճառ դարձավ նրանց ազգի ամբողջության հետ միանալու ցանկությանը, որի համար առաջարկեցին սույն 5 պայմանները. առաջին. Որ հայերը Հիսուս Քրիստոսի մեջ երկու բնություն և երկու ներգործություն ընդունեն. Երկրորդ. Որ հայերը խոստովանեն, թե Սուրբ Հոգին հորից և որդուց է բխում. Երրորդ. Որ հայերը ընդունեն, թե սուրբերի հոգիները այժմ փառավորված են, իսկ մեղավորներինը դատապարտված։ Չորրորդ, որ հայերը ընդունեն Պետրոսին գլուխ առաքելոց, իսկ նրա հաջորդներին գլուխ այլ եկեղեցյաց հովապետներին։ Եվ հինգերորդ, որ հայերը ընդունեն վերջին օծումը Սուրբ եկեղեցու խորհուրդ, հաստատված Հակոբ առաքյալից։ Առաջարկության այս 5 կետերը քննելու համար Հովհանես պատրիարքի նախագահությամբ 5 անգամ ժողով կայացավ Պոլսո Սուրբ Աստվածածին Մայր Եկեղեցում։ Ժողովներին ներկա էին լինում հոգևորականներից Սուրբ Էջմիածնի նվիրակ Քյոլիան Աբրահամ, Զմյուռնայի Մարտիրոս, Բրուստայի Պողոս և Եվդոկիայի Երեմիա արքեպիսկոպոսները։ Երուսաղեմա Վեքիլ Պողոս Վարդապետը և Մշո Սուրբ Կարապետի Վեքիլ Վարդան Եպիսկոպոս, աշխարականներից արքունի Վարոդապետ Մահտեսի Առաքելը, Չարաղյան և Սախայան Գրիգորները, համբավավոր վարժապետներից Տեր Մեսրոպ Քահանա, Գրիգոր Փեշտմալիճյան և այլք, ավելի քան 20 անձիկ։ Ժողովը հիշալ 5 կետերի վերաբերյալ պատասխանեց։ Առաջին. Խոստովանել Քրիստոսի մեջ մի բնություն, ընդեմ Նեստորի, որ Քրիստոսին երկու է բաժանում, և խոստովանել Քրիստոսի մեջ աստվածային և մարդկային բնության անբաժանելի միավորությունը, ընդեմ Եվտիքեսի։ Երկրորդ. Հայր ինքնին որդին հորից և Սուրբ Հոգին նրանց էությունից։ Երրորդ. Սուրբերը փառքի մեջ են հուսով, իսկ անզեղջ մեղավորները դատապարտության պատճի մեջ են հուսահատությամբ։ Բոլոր առաքյալները 4. Բոլոր առաքյալները ունեն բացարձակ իշխանություն նույնպես և նրանց հաջորդները իրենց հատուկ ազգի վրա։ Հետևաբար Պետրոսը, առաքյալների և հռոմապապը մյուս հայրապետների մեջ չուներ և չունի ոչինչ գերիշխանություն։ Հայոց եկեղեցին վերջին օծումը ընդունում է եկեղեցու խորհուրդ
Եվ այս խորհուրդը փոխանակ յուղո օծմամբ կատարելու քահանայի աղոթքով է կատարվում։ Մինչ հայոց պատիարքարանը այս բացատրություններ էր խմբագրում, կաթոլիկ հայերը ժողով կազմելով որոշեցին առաջարկել պատիարքարանին, որ եկեղեցում չհիշատակվեն Հովհան որոտնեցու և Գրիգոր ու Մովսես Տավթևացիների անունները, չնզովել Լևոն և Քաղկեդոնի ժողովը, և եկեղեցական մատյաններից եղծվեն այս մասին եղած նզովները։ Հովհանես պատիարքը այս խնդիրներն ևս քննելու համար ժողով կազմեց, բայց տեսնելով, որ հետևանքը շատ ծանր և աղմկալից ընդդիմություն լինելու է, ձեռք վերառավ միության խնդրից։ Վերջ 4-րդ շրջանի 11-րդ գլխին։